լուսավոր կերպով երթում են։ Խրոխտ կեցվածքով նորակոչիկները երթով մոտենում են հրամանատարներին և վիրաբլուր զինվորական պատիոնում երթվում ազնվիրաբար ծառայել հայրենիքին։ Շաբաթներ առաջ զինված ուժերի շարքերը, ամլերաս տղաները, այսօր արդեն ես հարձակներին են ներկայանում որպես հայկական բանակի զինվորներ։ Մինչ զինվորները մեկը մյուս հետևից երթվում են, նրանց հարձակները փորձում են շարքերում գտնել իրենց զավակներին ու հավերժացնել հիշարժան օրվա ամեն մի ակնթարթը։ Այրանս ամեն մի բջիջով զգում եմ յուրաքանչյուր զինվորի ապրումներն ու զգացողությունները։ Հպարտ եմ շատ։ Կարևորը խաղաղություն լինի, բոլորն է պիտի գնան ծառայեն։ Գրգաբաց բալեկին որ ճամփի ընդնեմ, ինձ էլ ընդունենք։ Այսօր այն ուրախությունն է, որ թորնի 20-ը ընդունվել է համալսարան։ Եվ ուղարկում եմ, մի 6 ամիս հետո էլ երկրորդն եմ ուղարկելու։ Շարքում զգաստ կանգնած զինվորթորից աչքը չի կտրում նաև Տիկին Սուսաննան։ Ռուսաստանից եկավ, գնաց ծառայության հայկական բանակում։ Ասում է, խոսքեր չի գտնում նկարագրելու այն հպարտությունը, որ ապրում է Թորան այդ քայլից։ Ինքը եկա, որ գնա ծառայի հայոց բանակում, եկա, որովհետև պետք էր, ամեն մեկը պետք է տենց մտածեն, իմ տղաներս էլ են ծառայել, թոռներս էլ, հիմա ինքնա ծառայում։ Տատիկի հետ համակարծիք է նաև Ֆրեդը։ 15 տարի է մեր անդեղի, ամեն ինչ թողեցի է եկա ծառայության համար։ Հետո էլ հավելում է, այլ կերպ չէր էլ կարող վարվել, քանի որ դա էին թելադրում հայրենիքի հանդեպ պարտքի գիտակցումն ու խիղճը։ Որ ես ուրիշի երկրում եմ, իմ հայրենիքին իմ պարտքը չեմ տվել, ու հազարավոր իմ նման տղաներ գնացել զոհվել են, ես ընդեղ նստած։ Ու հիմա Երևանում կանգնած ինչ ես զգում։ Հպարտ եմ։ Նույն անսահման հպարտության զգացումն է ապրում նաև Նարեկը։ Շատ հիանալի էմոցիաներ ունեմ, մեզ արդեն տղամարդ են զգում։ Ասում է, հպարտ է, որ պատիվ ունի զենքը ձեռքին զինվորական երթումը տալու հենց Երևանում Պանթեոնում։ Ծառայում եմ Հայաստանի Հանրապետությանը։ Կանգնիշար։ Ասում եմ, այստեղ մեր զինվորական երթումը տալը շատ մեծ պատիվ է մեզ համար, քանի որ այստեղ հանգչում են մեր զոհված եղբայրները, ովքեր որ իրենց կյանքը տվել են մեր և մեր ծնողների համար, և հիմա մենք ենք իրենց գործը շարունակում։ Այսօրվան էլ շատ լավ պատրաստ եղել ենք, որպեսզի մեր ծնողները, մեր բարեկամները կողքից, որ մեզ տեսնեն, հպարտանան։ Այդպես էլ կար, զինվորների խրոխտ քայլերն ու երթման տեքստի բարձրաձայն արտասանելը ոչ մեկին անտարբեր չէին թողնում, հատկապես առանց այն էլ հուզված մայրերին ու տատիկներին։ Հպարտ եմ, այո, հպարտ եմ, որ սալդատ բալա ունեմ, սալդատ թորնիկը սա, զինվորա, ֆորմ եմ, որ տեսնեմ, ուրախանում եմ, շատ է։ Երթման արարողության ավարտին զինվորներին շնորհավորում ու բարեկեցություն են մաղթում նաև զորատեսակի և զորամասի հրամկազմը։ Արարողակարգի ավարտին զինվորները ծաղիկներ են խոնարհում Պանթեոնում իրենց վերջին հանգրվանը գտած նվիրյալ տղաների շիրմակարերին, պատվի առնում և մտովի խոսք տալիս, անել առավելագույնը նրանց արժանի հետևորդները դառնալու համար։ Այստեղ երթում տալը պարտավորություն է, իրանց պարտքն է, բոլոր զոհվածների առաջ։ Եվս մի ակնթարթ և զենքերը անձնած արձակուրդայիններ ստացած զինվորները միանում են հարազատներին, բոլորը շտապում են ամուր գրկել, զավակներին փոխանցել իրենց ուրախությունն ու բարեմաղթանքները։ Ոյ, չեմ կարող ասեմ, ինչ եմ զգում աննկարագրելի հուզմունք, հպարտություն, ուրախություն։ Իմ աղբերը պահպանելու է մեր հայրենիքը, պաշտպանելու է, ու մենք հանգիստ տունը քնելու ենք։ Մենակ հպարտ եմ։ Այս պահին ես հպարտ կանգնած եմ իմ տղայի կողքին, այսինքն բոլորն էլ մեր տղաներն են, միայն իմ տղան չի, որ ես սենց հպարտանում եմ, բոլորի համար էլ ես այսպես ես շորերով որ տեսնում եմ, բոլորի համար էլ ես հպարտ եմ, բոլորին էլ շատ սիրում եմ, բոլորն էլ իմն են։ Աստծո օրհնությունն ու խաղաղություններ բոլոր զինվորներին։ Ներսես Սիվանյան, Ռազմիկ Տիգրանյան, Զինուշ